Սիրելի ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը Հայաստանը դարձրել է աշխարհաքաղաքական հակադրությունների թատերաբեմ, հայ ժողովրդին դրսի խաղերի մանրադրամ։ Բրյուսելում ապրիլի 5-ին տեղի ունեցածը ոչ թե ավելացրել է մեր անվտանգային կարողությունները եւ դիվերսիֆիկացրել մեր տնտեսական հնարավորությունները, այլ ճիշտ հակառակը։ Բրյուսելում ընդամենը քննարկվում էր Հայաստանը հակառուսական ու հակաիրանական պոլիգոնի վերածելու սցենարը, մեր երկիրը երկրորդ Ուկրաինայի վերածելու ճանապարհային քարտեզը։ Ամեն ինչ սկսվեց Պրահայում 2022-ի հոկտեմբերի 6-ին։ Փաշինյանի համաձայնությամբ եւ Ալիևի կատարմամբ Արցախը հայաթափվեց։ Շարլ Միշելի շուրթերով Արցախի հայությունը սկզբում հրճակվեց որպես Արցախի էթնիկ հայ բնակչություն, հետո ստացանք Արցախահայության էթնիկ զտում։ Ով պետք է պատասխան տա սրա համար։ Հայաստանի իշխանությունները մի հրեշավոր բանաձև էին առաջ քաշել։ Այն է, Հայաստանը խաղաղ կապրի, եթե Արցախը հանձնենք Ադրբեջանին։ Իրականությունն այն է, որ Արցախը հայաթափվեց ու հիմա զոհասեղանին է դրված Հայաստանը, քանզի Պրահայում Փաշինյանը հանուն սեփական շահերի պատրեց 2020-ի նոյեմբերի 9-ի եռակոմ հայտարարությունը, որը 44-օրյա դավադիր պատերազմից հետո Արցախի հայկական մնալու երաշխիքն էր եւ որն ի հեճուկս Փաշինյանի ցանկության էր ամրագրվել։ Հարգելի ժողովուրդ, հիմա քեզ մեկ այլ սուտ են հրամցնում։ Ասում են, թե իբր ԵՄ-ի դիտորդները սահմաններում խաղաղություն են ապահովելու եւ Հայաստանը շուտով ԵՄ-ը անդամ է դառնալու։ Ասում են, թե ՀԱՊԿ-ից ու ԵԱՏՄ-ից դուրս գալը մեր երկրի շահերից է բխում եւ ՆԱՏՕ-ն մեզ կփրկի։ Սուտ է։ Արևմուտքը չի էլ թաքցնում, որ Հայաստանի անվտանգության ապահովման կարողություն եւ ծրագիր չունի։ Արևմտյան արժեքները չի կարելի շփոթել արևմտյան վեկտորի ընտրության հետ։ Դա շատ դաժան վերջաբանի կարող է հանգեցնել։ Մեր երկրի դեմ ագրեսիայի դեպքում արևմուտքը հայտարարություններից այն կողմ չի անցնելու։ Հատկապես որ արևմուտքի խնդիրը Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացելն է։ Փաշինյանը համաձայնել է այդ դերակատարմանը։ Ինքը գիտի, որ արժանանալու է Սաակաշվիլու ճակատագրին։ Դրա համար էլ առաջնորդվում է, կամ ես Հայաստանում կլինեմ իշխանություն, կամ Հայաստանը չի լինի կարգախոսով։ Հայաստանի քարտեզի որոշումն էլ թողնում է Ալիևին։ Այս ամենին պետք է վերջ տալ։ Փաշինյանի հերացումը խաղաղության եւ մեր պետականության պահպանման գլխավոր նախապայմանն է։